Կադրերը Սակրեբուլոյի վերջին նիստից են, երբ Սակրեբուլոյի անդամները գլխավորության նախագահի քննարկեցին մունիցիպալիտետի վերջին 6 ամիսների հաշվետվության կատարողական ընթացիկ տարում բյուջեում փոփոխություններ մտցնելու հարցը։ Հարցերի ներկայացումից հետո Սակրեբուլոյի անդամների մեծամասնությունը կողմ քվեարկեց, ու դա բնականաբար խոսաց այն մասին, որ բյուջեի կատարողականը բավարարում էր առաջիկայի ծրագրերն ընդունելի էին։ Տվյալների ամփոփումը ցույց տվեց, որ շրջանում տարբեր ոլորտների զարգացումն ընթանում է նախորդ տարվա համեմատ ավելի արագ տեմպերով, պայմանավորված հիմնականում ներդրված գումարաչափերով։ Ֆինանսա-բյուջետային հանձնաժողովի նախագահի հետ մեր հարցազրույցն այս նիստում քննարկված հարցերի հատկապես բյուջեով հատկացված գումարների ծախսման քաղաքականության մասին էր։ Բյուջետային օրենսդրությանը խիստ համապատասխան մունիցիպալիտետի կամ ԳՅՈՊԱՆ ամեն երամսյակի վերջի մինչև ամսվա վերջին ներկայացնում է հաշվետվություն։ Այս տարին 6 ամսվա կատարողականի վերաբերյալ հաշվետվությունը ներկայացվել է հուլիս ամսվա վերջին, սակայն ելնելով այն բանից, որ Սակրեբուլոն որպես քաղաքական մարմին ներգրավված էր նախընտրական կամպանիայի մեջ, այս տարին մի փոքր ուշացումով կայացավ քննարկումները ընտրություններից հետո, պատշաճ քննարկման փուլ անցավ, ուղղակի այնտեղ մեծ մասով բյուջետային հատկացումների իրականացում չի կատարվել, հատկապես ինֆրաստրուկտուրայի մասով, որովհետև 6 ամիսի ներառում է ընդամենը մինչև հունիս ամսվա վերջը, իսկ մենք շինարարության հիմնական հատվածը իրականացնում ենք հուլիս, օգոստոս, սեպտեմբեր ամիսներին։ Այնպես որ հաշվետվությունը բավարար էր, ստացավ հավանության, ստացավ Սակրեբուլոյի մեծամասնության կողմից։ Մենք հիմնական ուշադրությունը շեշտը դնում ենք տարեկան հաշվետվության վրա։ Տարեկան հաշվետվությունը 2.5-3 ամիս տևողությամբ երկարուցիկ տևողություն ունի, և այնտեղ արդեն մանրագրգիտ կուսումնասիրվեն բոլոր ուղղություններով կատարումները, եթե թերություններ կլինեն, վերկահանվեն, և բնականաբար Սակրեբուլոն կտա իր գնահատականը։ Իսկ ինչքանով են գումարային ներդրումները բավարարում բնակիչների պահանջները, արդյոք բյուջեի բաշխման ուղղությունները համարում են ճիշտ բնակիչները, թե կան թերացումներ տարվող քաղաքականության ստայդը նաև թերություններ կատարվող աշխատանքների մեջ։ Կարելի ասել, որ ամեն ինչ տեղում է, ամեն ինչ շատ նորմալ է, ամեն ինչ ճշգրիտ է, որովհետև ըստ մեր գյուղի, մեր տարածքի կատարած շինարական աշխատանքներից և օգնության հարցերից բոլորը կատարվել են շատ ճիշտ, շատ տեղին, շատ նորմալ, յուրաքանչյուր հարցին և Սակրեբուլոյի կողմից և Կամկյովայի կողմից տրվել է տեղական պատասխան, յուրաքանչյուր հարցին ուշադրություն է դարձվել։ Ինձ թվում է ամեն ինչ ճիշտ է, ամեն ինչ լավ, ամեն ինչ նորմալ, և գոյ եմ ես, և գոյ է բնակչունը, իրոք էլի կատարվել ամեն ինչ ճշգրիտ, նորմալ, մաքուր, տեղին։ Այսօրվա շեշտի նկատմամբ շինարարությունների վրա է դրած ամենից սոցիալական ուղղությամբ կարծիք ավելի կարևոր բոլոր ռոլի վրա ավելի մեծ ուշադրություն պետք է դա։ Այսօր պետությունը ճիշտ է, մեր գյուղը հիմնականում զբաղվում է գյուղատնտեսությամբ, անասնապահությամբ, պետությունը արդեն նորմալ ուշադրություն դարձրել է այդ ուղղությամբ, որպեսզի և գյուղատնտեսությունը և անասնապահությունը զարգանա, ու մնացած հարցերը շինարարության կողմից նորից պետությունը մեծ ուշադրություն է դարձրել, այսօր ուզում են կարգավորել բնակչության սոցիալ-տնտեսական հարցերը, կենսամակարդակը, և իրոք էլի բոլոր ուղղվածությունը շինարարության այդ կողմից, բոլոր ուղղվածությունը հիմնականում բոլոր խնդիրները կատարվում են, և էլի պիտի կատարվեն, բոլոր գումարները ծախսվել են նորմալ ձևով, այսինքն նու շինարարությունները անցել են մրցակցության պահով, որ շինարական կազմակերպությունը հաղթել է, նա է կատարել է այդ բոլոր աշխատանքները, շատ նորմալ, կարևորը շինարարները բոլորը տեղացին, ու եթե տեղացին, ուրեմն ցավելով են մոտենում շինարական այդ աշխատանքներին, և եթե ցավելով է այդ մոտեցում, ուրեմն աշխատանքները ավելի լավ է, ավելի նորմալ։
Հանձնաժողովի նախագահի խոսքով բացեր չեն կարող լինել, որովհետև իրենք մշտապես հետևողականը բյուջեով հատկացվող գումարների նպատակային ծախսմանը։ Բացի այդ, ներկայումս Սակրեբուլոյում գործում է հատուկ աշխատանքային խումբ, որն ավելի մանրակրկիտ է ուսումնասիրում բոլոր ուղղություններով հատկացվող գումարաչափերը։ Նշեմ, որ արդեն Սակրեբուլոյի կողմից ձևավորվել է աշխատանքային խումբ, նորից եմ գրկնում մի փոքր ուշացումով, որովհետև մենք ներգրավված ենք նախընտրական կամպանիայի մեջ։ Աշխատանքային խումբը նոյեմբերի 1-ից կսկսի լիարժեք իր գործունեությունը, ու բոլոր տեղերում հատկացումների չափով կատարողականը կուսումնասիրենք, որպեսի տարեկան հաշվետվության ժամանակ մենք իրական պատկերին իրազեկված լինենք, տեղյակ լինենք և մեր գնահատականը այն ժամանակ կդանք։ Իսկ խմբը բաղկացած կլինի 5-7 հոգի, հիմնականում հանձնաժողովների նախագահների և ֆրակցիաների նախարարների մասնակցությամբ։ Հանձնաժողովները բոլորը բանի մարդ շրջահայաց անձնավորություններ են, հանձնաժողովի նախագահները, նույնը նաև ֆրակցիաների նախագահները, եթե ինչ-որ չափով մասնագետների զուտ մասնագիտական կարիք ունենանք մասնակցության, որովհետև Սակրեբուլոյն քաղաքական մարմին է, կարող է համապատասխան մասնագետ չլինել, մենք կարող ենք էքսպերտներ հրավիրել, չնայած մեր Սակրեբուլոյի կազմում կան համապատասխան մասնագետներ, մասնագիտությամբ շինարարներ, ջրամատակարարման համակարգի մասնագետներ, որոնք իրենց հիմնական մասնագիտության պրոֆիլով այսպիսիներն են, այնպես որ մենք լիարժեք պատրաստ ենք, ուղղակի այս մեկ ամսվա ընթացքում լուրջ մոտեցում կցուցաբերենք, ուսումնասիրություն կկատարվի, իսկ մեր վերաբերմունքը, եթե որևէ թերություններ հայտնաբերեցինք, նորից կուղարկենք մեր առաջարկություններն ու եզրակացությունները կամ գիոբա, եթե չհայտնաբերեցինք, ավելի լավ, տարեկան գնահատականի ժամանակ, տարեկան հաշվետվության ժամանակ բյուջեի կատարողության, մենք բոլոր մեր եզրակացություններն ու առաջարկությունները կներառենք, հաշվետվության հետ միասին կներկայացնենք։ Մունիցիպալ բյուջեն արդեն վերոնշվեց տարուց տարի է ավելանում, ու դա շնորհիվ տարվող ճիշտ քաղաքականության։